ինչու համար ասում ես ով Հակոբ եւ ինչ ես խոսում ով Իսրայել թե իմ ճանապարհը ծածկված է Տերիցը եւ իմ Աստվածանից զանց է եղած իմ իրավունքը միթե չգիտես կամ չես լսել որ հավիտենական Աստված է Եհովան երկրի ծայրից ստեղծողը նա չի ոգնի եւ չի վաստակի նրա հանճարը անքննելի է նա է հոգնածին ուժ տվողը եւ նա կարողություն չունեցողին զորություն է շապացնում եւ երիտասարդներ կհոգնեն եւ կվաստակեն եւ ընտիրները թույլությունով կթույլանան բայց Տիրոջ ապավինողները կնորոգվեն ուշով թևերով վեր կսլանան արծիվների պես կվազեն եւ չեն վաստակի կգնան եւ չեն հոգնի սա է Տիրոջը ապավինողների Տիրոջը ուսացողների բաժինը կարող չի քո երիտասարդության ուժը կարող չի քո ֆիզիկական տվյալները կարևորը նա է որ դու Տիրոջը ապավինես եթե դու քո ուժին ես վստահել եթե դու քո բազուկներին ես վստահել նոր դու կհոգնես նոր դու կընկնես նոր դու կթուլանաս նոր դու կմտածես որ Աստված քեզ կանչել է որովհետև դու երիտասարդ ես եւ դու երիտասարդ տարիներն նոր կարևոր է իրենց իսկ կարևոր բան ասեմ սերvis Հետաքրքիր է որ Աստված մարդկանց սկսում է օգտագործել լուրջ հոգևոր կյանքում ասում տարիքում Ես շատ եմ տեսել երիտասարդ ծառայողներ, շատ եմ տեսել Դες որոնք որ սենց ինչ-որ այդ բան ես չեմ սիրում, բայց եսակ սենց բան են ապրում սենց հեսա դեմներն ամրել չի, սենց գնում են սենց Բայց գիտես մեկ էլ դդն առաջին հանդիպած դժվարության և վայրն ունի Դες ինչի համար, որովհետև մտածում եմ, որ իրանք երիտասարդ են իրանց ուժը տերն իրանք գնան են սրտես Երիտասարդների մոտ մի հատ ուրիշ հպարտություն կա, չէ՞ սենց մեծամտություն Ես որ ես երիտասարդ եմ, ինձ թվում է թե ծովը ծնկներից սա Էսա, որ դարձա մի 40-45 տարեկան գիտես, սա Հայաստանի նվաճելու եմ Այս հասկացա, որ դա իրականում է պես չի որ դու ոչ թե քո ուժերին այդ Տիրոջը պետք է ապավինես Իսկ Տիրոջ ապավինողները գիտես նրանք են ովքեր որ գնում են ուժը նրանով նորոգելու Գիտես Հիսուսն ինչ ասում սպասենք մինչև վերից այդ ուժը չառնենք Որտեղ առանց այդ ուժի չեք կարող առանց այդ զորության չեք կարող որովհետև դուք սատանայի խավարի ուժերի հետ գործ ունեք Դուք ֆիզիկական պատերազմ չեք դուրս եկել Սա հոգևոր պատերազմ է իսկ հոգևոր պատերազմ առանց հոգու չի կարող լինի Գիտես շատ մարդիկ կան որոնք որ առանց հոգի են Աստծուն պաշտում Այսինքն մարդկանց սուրբ հոգի չի բնակվում Այսինքն սուրբ հոգով մկրտված չէ Այսինքն այն որ Հիսուսը ասեց աշակերտներին գնացեք սպասեք մինչև վերից զորություն կառնեք ես ջրով մկրտեցի ասեց Հովհաննեսը բայց ինձանից հետո եկողը սուրբ հոգով կմկրտի Եվ ասեց սպասեք մինչև սուրբ հոգով կմկրտվեք Չասեց առանց սուրբ հոգու ինչ որ բան անեց ասեց սպասեք մինչև սուրբ հոգին կգա ձեր վրա Ասեց այդ ունել եք ինձ հերիքա այդ ունել եք ինձ Տերը փրկիչ հերիքա այդ սուրբ հոգին ինչ է այդ լեզուներով աղոթել ինչ է Ասեց չէ այդ հոտարությունն չլսեք սպասեք որովհետև հոգևորները նրանք են ում մեջ որ Աստծո հոգին բնակվում է Լավետանը պարզ ասում է Ով որ Տիրոջ հոգին չունի, նա իմը չի Հիմա ինչ ուզում ես ասա Իսկ համար Աստծո խոսքն ավելի կարևոր է քան թե ժամանակների զարզախոսությունները Եթե մեկը Տիրոջ հոգի չունի, նա իմը չի Կարծես եք Հռոմեացիների 8-րդ գլուխ Սերը սպիտակի վրա գրած է Եվ ով է հոգևոր մարդը, ու մեջ Աստծո հոգին բնակվում է Հոգևոր մարդը ավետարան արտացող և ավետարան անդիրանով չի Հոգևոր մարդը նա է, ու մեջ ավետարանում գրված հոգին ապրում է Որտեղ Հիսուս ասեց Տիրոջ հոգին ինձ վրա է Երբ որ 30 տարեկանում Սուրբ հոգին իջավ իր վրա 30 տարի Հիսուսը սպասեց Իսկ ես
Ոնց որ ասենք Հիսուսը սխալվել է։ Հիսուսը ճիշտ չի ասում։ Գիտեք, Հիսուսը շատ ծայր է մարդը, մի քիչ, չէ՞։ Ինչու՞ կա։ Հոգևոր կյանքից թեթև նայեք։ Մենք էլ կարող ավետարանի մեջ մեր լրացումներն անենք։ Բայց ոչ։ Նզովյալը այն մարդը, ով ոչ։ Ավետարանի այն ավետարանը, որ մենք չավետարանեցինք։ Կաղանդացների առաջ գրքում։ Եթե նույնիսկ երկրից հեշտակ լինի, Պողոսն ասում է նզովյալ լինի։ Որտեղ սա է միակ ճշմարիտ ավետարանը։ Հիսուս Սուրբ Հոգու սպասեց, Սուրբ Հոգին անհերքելի փաստ է, նա փառավոր անձ է, որ նա քո մեջ բնակվում է, եւ նա իրականությունը, սուտը եւ օրությունը, ամեն ուսում, որ Սուրբ Հոգու դեմ եւ ամեն ճշմարտություն, որ Սուրբ Հոգուց չի, դա մոլորություն է, դա շնչավոր է, մարմնավոր է եւ բիվական։ Ես չեմ տեսել, որ մեր առանց Սուրբ Հոգու հոգևոր կյանքում հաջողություն ունենա։ Ես չեմ տեսել, որովհետեւ ես կարիք ունեմ, որ Աստված ինձ արդարացնի, ոչ թե մարդիկ, որտեղ ես Աստծո արդարությամբ եմ այստեղ կանգնած։ Իսկ գիտես Աստծո արդարությունը իմ մեջ գալիս է Աստծո հոգով։ Եթե Աստծո հոգին քո մեջ բնակված չի, դու Աստծո արդարությունը այդպես էլ չես կարող հասկանալ։ Հասկանում ես։ Դու մարդկային արդարությամբ կապրես։ Դու անդադ ինքդ քեզ կարդալացնես, ինքդ քեզ փորձես, չգիտեմ, ճշմարտությամբ նկատմամբ ինչ-որտեղ ավելի ճշմարիտ տեսնել, բայց ես դիպան եմ ուզում ասել։ Նրանք ովքեր որ Սուրբ Հոգով են լուսավորված, երբ որ Տերը գալիս է եւ խոսում է այդ սրտի հետ, այդ սիրտը արձագանքում է Սուրբ Հոգու, որովհետեւ միայն Սուրբ Հոգին ինձ կարա հնազանդեցնի, որտեղ գրված է, որ իմ մարմինը Աստծո Հոգու հակառակ է, իսկ Հոգին մարմինը հակառակ։ Այսինքն, իմ մարմնի ներսի հակառակությունները միայն Սուրբ Հոգով կարող են Սուրբ Հոգու հնազանդել։ Առանց Սուրբ Հոգու մենք ոչինչ չենք։ Առանց Սուրբ Հոգու ունենալիս ով պիտի կանգնացնի քեզ։ Բարեկամներ, բայց Սուրբ Հոգին է, որ մեզ կանգնացնում, ամեն, եւ մենք առաջ ենք գնում։ Չկա ուժ, որով կարողանաս պատերազմել թշնամու դեմ, չկա ուժ։ Մարդկային ուժ ու զորությունը, քո մկանների ուժը ոչինչ է։ Այն ուժը, որ Աստծուց է, այդ ուժն է պետք։ Ես դրա համար շատ մարդիկ հոգևոր կյանքում ինչ են անում, թուլանում ընկնում են։ Այս ինչի համար, որովհետև նրանք Տիրոջը ապավինելու համար սիրտ չունեն։ Իսկ Տիրոջը ապավինողները գիտես ինչ են անում։ Ամեն առավոտ, Հիսուս ամեն առավոտ, ասա ամեն առավոտ, ամեն առավոտ, դեր լույսը չբացված, գնում էր անապատ, դես ու դեր գնում անապատ, որտեղ ոչ մեկ չկա։ Ես ես մտածում, որ մեր առաջի հանդիպումը օրվա, պիտի ոչ մեկ չտեսնի, դա պիտի, դա ոչ, դու ոչ մեկին ապացուցել ինչ-որ բան է չունես որ տեսնի, իմ հանդիպման մեջ, կամ իմ աղոտքի մեջ, ես ու դերս գիտենք, իմ կյանքս, ես ոչ մեկին չեմ բան ապացուցում, բայց ամեն առավոտ դու գալիս ես քո մահճակալի մոտ եւ ծնկում ես եւ նրա երեսն ես փնտրում, այնտեղ նրա ուժով նորոգվում ես։ Եսայի մարգարեության 40-րդ գլուխը ասում է, բայց Տիրոջ ապավինողները կնորոգվեն ուժով, նրա ուժով կնորոգվեն, նրա ուժով կնորոգվեն, նրա ուժով կնորոգվեն։ Որտեղ մենք ամեն օր Սուրբ Հոգու նորոգության, Սուրբ Հոգու լեցունության կարիք։ Կայս մենք Սուրբ Հոգով լեցվելու համար ձեր ժամանակը տրամադրում։ Դեք ինչ ասում, երկրպագելով, փառաբանելով, գովերքելով, սաղմոսելով, այդ նույն փառաբանում ենք, մենք սաղմոս ենք կարդում, մենք երկրպագում ենք, ընթերցանությունը, ես այդ ամենը քեզ հոգով լսում է, եւ դու այդ ամենը չես անում, որ գրակ է հավատացյալ դառնաս, այդ դու անես, որ նրա հոգով լսվես։ Եվ որ դու նրա հոգով լսում ես, դու հոգով ես գնում։ Հոգով գնացեք, որ մարմնի գործերը չանեք։
Եվ դու ոչ թե մարմնի գործեր ես անում, այլ հոգու գործեր։ Եվ ինչ որ մարմնի մեջ հակառակ հոգում ինքը հնազանդվում է։ Իսկ ինչ կան հրաշալի հոգով գնալ նշանակում է սավառնել։ Տեսեք արծիվները ոնց են սավառնում։ Չեք սավ եթե գնանք, տեսնեք արծիվները ոնց են սավառնում։ Գիտեք իրանք անդադ սենց թևերը չեն թափ տալիս։ Ես սպահում են թևերը ու գնում են։ Ես ասպատակ ու սառ այդ օթերի ես չգիտեմ, ես արծիվ չեմ եղել, բայց հոգին նույնն է, ես թևերը բացում ես, որ նորոգվում ես, հոգին քեզ տանում է, ես հոգին է տանում, մարմինը չի տանում, հոգին է տանում, ես հոգին ուզում է քեզ տանի, ես սուրվում մարդիկ ինչքան սպահված են, գիտես, դա Եգիպտոսի մեխանիզմը, սատանան մարդկանց անդադ սպահում կա, ուզում է որ առավոտը վեր կենաս, ոչ թե վայրես տիրոջը, այ վայրես քո վրա դրած դժողքի բեռը, դու պիտի մտածես, հեսա գործի ես գնալու, գնա նախաճաշ տարեցիր, նա դե թեյ խմիվից, նա դե կոֆե խմիվ, վերջ շորետ հակի ու գնա գործի, օրվա ռեժիմը, պետք ասեմ ոնց է, ես չեմ ասում աշխատել է վաղ, այս, այն, բայց գիտես, կարագան մի օր, որ ոչ թե սատանան քո կյանքը շարժի, այլ հոգի։ Որ հոգով գնաս, դու կհասկանաս ես ինչ եմ ասում, բայց քանի դեռ դու հոգով չես գնում, գիտես, դու մտածում ես, որ այն ինչ որ անում ես, դա է ճիշտը, բայց ես քեզ ասեմ, Տերը մեզ կանչել է նոր կյանքի մեջ։ Գիտես, մի օր Հակոբի համար եկավ ժամանակ ու ասեց, վերջ, ես դուրս եմ գալի Լաբանի տնից։ Գիտես, մի օր են նստած մուրացկանը դու անունը ինչ էր, հիշում ես։ Բարդողոմյոս, ով իր երեխաներով զիդե Բարդողոմյոս։ Բարդողոմյոս, Բարդողոմյոս դաց, ժողովուրդ մի օր չեմ ուզում նստել, ես դուրս եմ գալիս այն միջից։ Գիտես, ասում եմ, դուրս արի, ես ինչի, որովհետև լույսը ծագ է։ Եվ որ լույսը գալիս է, դու խավարի մեջ նստողների պես չես ուզում մտածես, նրանց նման չես ուզում ապրես, նրանց նման չես ուզում գցես, մանկապարտեզ, դպրոց, ինստիտուտ, ամուսնական, տուն, կացքի մեքենա, ամաննվար ապարատ, լավ խաղացելնեք եք, սարասնելու համարատա, ժողորդը սարասնում եք, ամեն ինչ ինչ ձերքի տակ նոմա սարասեք, սարասեք, որտեղ ծներ ակալու, Հայաստան ծները գիտեք ինչ թեժը, մուզ, խացու, տարով կալու, սարասեք։ Հետո Հայաստան մենքան տակ հալելու, մեկ դնում ես այն ինչ որ սարասել ես, հալա աճում դու սարասել ես, մարդը այնքան սարասնում, գալիս է կլուպնիկը, ինքը իրա սարը կլուպիդեն է։ Ես եկման պես ես բան, իրեք շուշտեք, իրեք տարնակալի, չի արում, դե հոտր գել աշխարում եք իրա սարացած կլուպնիկ ու սարացած հաղարջ, բաղարջ, ես ինչ, կլոր տարի բադրջան կայքը բադրջանը սարացնում է, լավ։ Հալելույա, և իրես սատանան միշտ ուզում է քեզ տենց կյանքի նկատմամբ, ուզում է սենց անդացած, լարված, սենց չշված, շմոտքավորով հուսահատացել է, ասում է, հանձնեք ասում է, ձեր մտքերը աստուն, թող հարությունը կա տեղ։ Եվ մի մտածեք, ոչ ուտելու, ոչ հակնելու, ոչ խմելու։ Եվ վաղվա մասին, որտեղ օրվա հոգսը հելիք է, գիտես օրը հոգում է։ Ամեն։ Մենք որ մտածում ենք տուն ուտելու բան չկա, դա մենք դեռ երկու հատ բադրջան կա, դեռ երկու հատ պամիդոր կա։ Այն չէին ուտում առաջ։ Ով վիճինա չէին ուտում։ Բանջարին էին ուտում։ Եվ լավ գարմիս։ Այդ խաղ մենք գնամ սա գարբահի, այ լավ ուստի։ Կատակ եմ ժողովություն չգնա։ Լսեք ժողովուրդ, ինչքան ենք մենք մտահոգված, բայց մի բան ապեք մեզ անենք, գիտես ինչ ապեք անել։ Ուշով նորոգվել, ամենակարևորը, այդ ուշը քեզ կտանի։ Այդ հոգին քեզ կտանի եւ դու կտես, դու սավառնում ես։ Դու չես, դու սավառնում ես։ Որ գնացես արծիվերին նայելիս, գիտես մի հատ լավ տեղ կա,
ամեն տարի ուզում եմ մի հատ գնամ այդտեղ։ Գիտեք որտեղ Տաթևի այդ ճոպանուղու այս ծաղկոմը մի հատ sense բացության տեղ կա։ Այս ստորանա կաֆե։ Այդ կաֆեն sense ժայռի sense վրա է։ Նստում ես։ Նա թեզ վերցնում ես, սուրճ ես տեսնում, ու գիտես ինչ ես նայում։ Արծիվների 3 մետրանոց թևերով արծիվների։ Գիտես ինչ են անում։ Որ մտածես մի տեղ թռնում են, չէ։ Բայց գիտես իրենք ինչ, իրանք վայելում են թռիչքը, ու քեզ մի բան են ցույց տալի, վայելի այս կյանքը։ Ոչ թե տարապի, այլ վայելի։ Գիտես որ սատանին պարտված է, դա անհերջելի փաստ է։ Իմ կյանքի ամեն օրվա մեջ, նրանք փառավոր հաղթանակ ուղղակի վայելում են։ Ամեն բան մեջ դες սուրբ ոգին է տանում։ Ավետարանչությունն է պիտի վայելես, ավետարանությունը շշված տառապանք չի։ Դες Պետրոսը որ խոսում է, իսկ Պետրոսը սկի չէր մտածում ինչ է խոսում։ Խոսում է շենց։ Հոգու ծեքվածը խոսում է։ Բայց ինձ պատկերես 3000 մարդ արդեն պատրաստվում էր ջրի մկրտության, լսեք։ Ոչ թե Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունել, ջրի մկրտության։ Մենք առաջ ջրի մկրտության համար ես փուլանցի, ես փուլանցի, քնություն դու անցնի, մի տարի, 2 տարի։ Ինչ 6 տարի, 7 տարի։ Պետրոսը 20 րոպեանոց քարոզ արեց 3000 մարդ ջրում մկրտեց։ Ջրում մկրտեց։ Ինչ ասում սուրբ ոգու մկրտության։ Սուրբ ոգին հրաշալի է։ Մեզ ամեն օր պետք է նորոգվել սուրբ ոգով, սիրներ։ Մեր տաղանդները զրո, մեր ունակությունները զրո, մեր փողները զրո, ինչ ասվի ես պատասխան պատահել է զրո, որտեղից ես եկել է լրիվ զրո է, որտեղ ես ապրում եք ինքնարապես զրո է։ Բայց մի բան կա, որ դա շատ կարևոր է, որ դու Աստծո արքայության մեջ քո տեղը հոգով գտնես, սա է կարևոր։ Չորվես, իջես, իշխանություն ունես, Օքսֆորդ ես ավարտել, Բոսֆոր ես ավարտել, որ էդի միանշանակ ոչինչ է։ Որ դու Աստծո թագավորության մեջ գիտես ով ես, եւ քո արժեքից, այս ադրանք ես չի կարող ասել ասել։ Չի կարող ես ոստան ոչ, որտեղ դու Աստծո որդի ես։ Դու ասա, քեզ, որ դու Աստծո որդի ես։ Որ դու Աստծո որդի ես։ Դու Աստծո որդի ես։ Դու Աստծո թագավորության ժառանգորդ ես։ Եվ դու կարիք ունես, բայց Տիրոջը ապավինողները, ոչ ուժերները, ոչ հարուստները, ոչ փողատերերը, ոչ ես ինչ հատուկ ազգերը, մազգերը, ես ինչ գիտեմ, այլ Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով, աստվածային ուժով եւ նրա զորությամբ։ Եվ ամեն օր առաքյաները գնում են ուժով նորոգվում, երբ որ Պողոսն ու Շիղան ընկան բան, ես ինչ ասեց Պողոսը Շիղանին, ասեց արի նորոգվեն ուժով, մեզ ուժ պետք։ Սատանան մեզանից ֆիզիկական ուժ առնում, բայց մենք աստվածային ուժով պիտի նորոգվենք։ Եվ նրանք գիտես ինչ են անում, փառաբանում են։ Ես քեզ բան եմ ասում, եթե դժոխք քեզ ապել է, եթե արունական ես դու չգիտես ինչ, ես անկեղծ ասում, եկես զարմանում ես մարդիկ կան, սենց արդեն կյանքս շատ վատ վիճակի մեջ է։ Չեն ասում Հիսուս, դուրս արայինք, դուրս բերինք, Հիսուս չէ։ Ես տարապում եմ, սրակներ են մշակում, սրա մոտ են գնում, նրա մոտ են գնում, ես աղոթի, ես քարոզ դսեմ, ես երկեմ, ոչ մի բան մի արա, Հիսուսին կանչի։ Գիտես, այդ մարդիկ, երբ որ որոշեցին, դուրս գան, նրանք Հիսուսի անունը կանչեցին։ Բարդողոմեոսը Հիսուսին կանչեց։ Կյանքի դժվարության մեջ չգիտեմ ում ես կանչում, ում ես դիմում, ում է սկիզբում, ում է չգիտեմ ինչ ես անում։ Լսի, մարդիկ քեզ ավելի մեծ մոլորության մեջ են տանում այդ պահին։ Հիսուսին կանչի, Հիսուսին առակի, Հիսուսին։ Հալելույա։ Ես ամեն առավոտ, իշտամի քնած չի, ինքը ամեն օր մի բան սարկում է գլխի, ինքը ամեն օր ինչ-որ մեկի հետ ուզում վիճվես, կռվես, թշնամանաս, ինչ-որ մեկի քեզից տանի, մյուսին բերի, չգիտեմ աղքատացնի, նսեմացնի, քեզ պրոբլեմի մեջ գցի, ասի տեսա ինչի մեջ ընկան, ու մի քանի ոգեր ասում են, հարյուրը մոտ, Աստծո հավատուրը, բայց դու գիտես, ոչ մեկի դեմ դու չես գալի, ոչ մեկի նկատմամբ
պատմամբ սիրտը չես չհասնում։ Հիսուսի նման, որ խաչի վրա էր, նայում էր հորը։ Եվ ես մի բան ուզում ասեմ, նայի Հիսուսին ոչ թե վերքերիդ։ Գիտես, երբ որ կիսիչ օձերը անապատում դևերին էին դրանք, խայթում էին Իսրայելի, և գիտեք, սատանան խայթող, ժիթում, խայթում է, ու ժոպայական մարդիկ մերում են, ես չգիտեմ 25,000, 30,000 մարդ մեռա, բայց ես ինչ ասենց աստված, ասենց օձը սարքի, ու ցիծը բարձրացա, ու ով որ է ցծի գնայի, ոչ թե գնայի վերջին։ Ես են մեղավոր, ես սարը տշնամոն, նրան բաբաս եմ, նրան չարախոս եմ, ես սրանից եմ, նրան ոչ, նայի խաչի, Հիսուսը խաչի վրա 2025 տարի առաջ դժոխքի, դատապարտելը, խայտարակ, պարտության, Հիսուսը հաղթելը, ու դու պիտի ասես, Հիսուս! Մի թող է դու Հիսուս գնա խաղարին։ Ես քեզ բան ուզում ասեմ, երբ որ դու շատ նեղությամբ ժամ, կանչի Հիսուսին, ոչ մեկին մի կանչի, ոչ փողերին կանչի, ոչ բանկերին կանչի, Հիսուսին կանչի, Հիսուսին։ Ամեն։ Հաց մի կեշ, ծոմ պահի, մինչև գիշեր Հիսուսին կանչի։ Ես 3 օր առաջ տենց առաջնորդեց, կարիք ունեք, ես կարիք ունեի Քրիստոսի, ես կարիք չունեի ոչ մի քարոզիչի, ոչ մեկի կարիք չունեի։ Ես որովհետև ես մարդիկ ով մեկ իրաց խնդիրն ունեն։ Մարդիկ կարող են ներուցան ժամանակ կողքի տլեն ենքան հետո ասեն դրա մասին, որ ես ասեցի Հիսուսից այսօր քո կարիք ունեմ։ Ով կգա, գնա, ինչ կասի, դա դիական չի։ Ես գիտեմ, մարդը կարող է քո թաղանան հարսանիքը գնա, այդ չի ական, բայց այդ չի ական։ Աստվածինց է իրան գիտեմ իրանց փորձնա։ Բայց գիտես, փարտիրոջ որ մարդիկ կան, որոնք որ իսկապես աղոթքով քո հոգին, բայց դու ամենակարևորն ես քո կյանքում, երբ որ դու ասում ես Հիսուս, Հիսուս, ես գիտեմ, դու ես ամենահավատարիմը, դու ես միակը, ամերկնելի, ամփոխայինը։ Եվ ասենք վերջի ժամանակներում սատանան հովիվների դեմ շատ մեծ արշավ ասաց։ Գիտես ինչ համար, որտեղ եգիպտացիք հովիվներին չեն սիրում, դժոխքը չի սիրում հովիվներին, դժոխքը սիրում է, գիտես որ ժողովուրդը կառավարելի, ասենց որտեղ ինչ ասես դու գիտես դու կոմպլեքսավորված ես, դու ազատ ես, դու կարաս կեսը աշխարհ, կեսը ստեյք, կեսը դնդել, բայց չի լինում դες բան։ Գաղջությունը իր սխելու է։ Աստված ասում կամ տաքերի, կամ սարերի։ Ես որ դու զգում ես, որ արդեն սառնում ես, սարելու պրոցեսում քիչ գոլանում ես։ Դες տաք բանը որ դնում են, ինքը միանգամից չի սառնում, ինքը գոլանում, հասկանաս, տաքը լավ է, հասկանաս, բայց ուզում ես գոլանումը արդեն զզվելի է, վսխելու է։ Եվ գիտես արդեն որ դու զգում ես արդեն գոլացես, կարակը մեջից գնացել է, փոցությունը քեզ թողել է, ասես գնալով, ասես սառում ես, ասես վերևի շերտն արդեն սառուց է կապել, ասես մտածում արդեն որ կանքան են, բայց ասես կավական գնեն փոսը։ Լսի, ես քեզ մի կարևոր բան ասեմ, վերականգնի քո ջերմաստիճանը, քո հոգևոր ջերմաստիճանը վերականգնի, դա Հիսուսին գնալով է, դա Սուրբ Հոգով լցվելով է, թե չէ ես ասեմ, որ իրականում դա լճացման պրոցես է, այսում ամրակալ է, բայց երբ որ դու հոգով լցում ես, դες այդ սառնությունը, կաղջությունը գնում է, և դու Տիրոջը հաճելի ես, Տիրոջ ներկայությամբ, իսկ Տիրոջ հաճելի մարդիկ երբեք որևէ ձևի բանի կարիք չունեն, հալելույա։ Ոնց քացիկ ոնց խաբարացրեց, Հիսուս անում, քայթանա, ինքը կա, ես լավ Հիսուս, գորամ Հիսուս, լսի, սատանան վախենում է դրանից։ Մեկ արոբան կա սիրի քրեք բաներ, օգնություն ավելի լավ ականից, բայց այդ օգնությունը փորից է գալիս, ստերից է գալիս, օրհնի քեզ, օրհնի քո կյանքը, լավան մենք հասկանանք, որ Աստված ուզում է նորոգի, մենք ամեն օր նորոգման կարիք ունենք, մենք ամեն օր նրա, երբ որ արդեն զգում ես, արդեն սենց գիտես, որ չի զգում, մեքենաներ կան, չես ես, մոտորիններով ռեմոնտ անցել, չի գնում, բայց ինքը քշում է այդ մեքենան, քշում է այդ մեքենան։ Ես քեզ մի հատ բան ասեմ, հավատա որ Աստված կարող քեզ նոր մեքենա տա, ամեն փառք Տիրոջը։ Քան այնքան էական չի, բայց ես գիտեմ որ Աստված երբ որ նոր կյանքը սկսի նորոգել, մի հարմարվի, մի փորձի կյանքդ ինչ որ բաներով կարկատել,
նորոգվի Հիսուսով, էդի գնացողա, էդի մնացող չի քո կյանքի մեջ, Հիսուսը մաքրում է, Հիսուսը ազատագրում է, Հիսուսը բժշկում է, Հիսուսը կենդանի է, Հիսուսը իրական, ամեն, հալելույա, հիմա ծափարեք Հիսուսի, հալելույա, փառք Հիսուսի, փառք Աստված հեռու պահի, բայց հիվանդ եք, չէ՞ բան հիվանդ եք։ Դե խմեք, բժշկի գնացեք, բայց ես հիվանդ եմ ուզում ասեմ, դրանով չի մեր բժշկությունը, մենք պետք է Հիսուսին կանչենք։ Դա որ այսօր կարող Բարտավորոսը գնար, ասենք Մալայանի հիվանդանոցում աչքերը վիրահատեր, 1000 աչքեր եւ այլն, բայց ես քեզ բան ուզում ասեմ, որ դու դրան ես վստահում, դրան ես Հիսուսին կանչում։ Դες ես ընդամենը 27 տարեկան էի եւ դահլիճի ցրտի ծառայություններից տեսակ շատ sense վազգզելուց հիվանդացա եւ ամբողջ մարմինս ցավերի մեջ էր երբ որ ես կանգնում էի ծառայության բայց որ ես նստած էի մեջքս ցավի մեջ էր չէի կարողանում ահավոր ցավում էր գալիս էի երբ կանգնում էի բեմին ոչ մի ինչ չեմ պատմում դրանց անցել կանգնում էի բեմին ցավ անցնում էր 2 ժամ ծառայում էի տիրոջը փառաբանում էի ծառայություններ նորից այդ ցավերը գալիս էր գնում էի բժշկի մի կիլո դեր էին շարակում 25-30 հազարի, դες 6-21 դերեր արում խմում, անցնում էր, այդ նորից այդ ցավերը նորից վերադառնում էր։ Վերջը բժիշկը բուժեց, մեկը սենց ասաց, «Էսի կարող է դու բկանային հիվանդ, մի ուրիշ բան եք բուժում»։ Հետո աստծության մարդ, ասում ես մարդկանց վստահել են, որ չգիտեմ ինչ-որ ռադիկուլիտ են բուժում, չեն բուժում, ես չգիտեմ որտեղից այն եկել իմ վրա բայց ես մի բան հասկացա, որ պետք է Հիսուսին կանչեմ, ես չայց գոռալ Հիսուս։ Մի օր երազս մեջ ինձ տարան վիրահատարան, բացեցին փորս, հանեցին իշկա չկա, ներսից, ամբողջը մաքրեցին, սրբեցին, դրեցին տեղը, ոտից գլուխ կարեցին, արտացա։ Որ արտացա, անես տպավորություն էր, որ ես հենց նոր վիրահատված եմ, ես սենց զգացողությունն ահավոր եմ։ Ես ընդհանուր մի անգամ վիրահատություն տալ եմ նարկոզով չէ։ Ուսեն զգացողություն կամ ծանր վիրահատել։ Ես ասի երազա գնացել եմ։ Հետո Յորգիչոյի կարոզը լսեցի, ասեց ինձ էլ այնպես վիրահատել երազում հեշտակնել։ Ու դրանից հետո այդ ցավերը չկան։ Եթե գալիս են շատ չնչին, շատ քիչ։ Անցյալ տարվա մեջ մինչև անցյալ տարի ես եթե ապրիլ ամսին պահպանատեի ես թոքաբորբ էի հիվանդանում, թոքաբորբը թոք ես հիվանդանում էր, ազը։ Անպայման, ամեն տարվա սկզբին անտիբիոտիկներ էի սրսվում, 5-6 օր։ Ես անցյալ տարվա, այս տարվա սկզբին կարողեցի ասի, ես գարունը չեմ հիվանդանում, որ հիվանդանամ, էլ ոչ անտիբիոտիկ եմ խմել, ոչ էլ անտիբիոտիկ եմ սրսվում։ Ես բժշկել եմ ու սկսեցի Տիրոջ հավաքել։ Դերը գիտեք եկան իմաստություն տվեց և ոչ թե զբաղվեցի ինքնաբուժությամբ, այլ Տիրոջ իմաստությամբ սկսեցի սնվել, սկսեցի նայել իմ առողջությանը։ Ես այս տարի ապրել սկսել եմ պահպանել մինչև այսօր։ Չես ես պահպանական չեմ, բայց ոչ սենց երեխեքի հավեսին գնում ես, ուտում ես էլի նա կլուկ մի կով, նա բանով, նա տարածքլուկնիկ, նա շոկոլադը սպիտակ են խարած, ես մատ կոֆե ու նա տարած կոֆե ու խարած, մի խոսքով, գիտեք կարևորը որն է, երևի ես տարի մոտավորապես արդեն մի 2-3 անգամ գրիպով հիվանդացել եմ և ոչ մի անտիբիոտիկ չեմ օգտագործել, ոչ մի անտիբիոտիկ չեմ օգտագործել, հետո կա կասել ինչ եմ օգտագործել, բայց գիտես եթե դու հավատ չունես դա էլ քեզ չի օգնել, հավատալ, բայց մարդիկ կան միշտ մտածում, օրինակ մարդ կա հենց մի քիչ ֆինանսական պրոբլեմա ունենում, ինչ անտեսնում, վարկ վերցնում, այս վերջերս գումարի խնդիր կար,
գնացիք վարկ վեստելու, ոչ միտեղ մեզ վարկ չկվեցին, ոչ միտեղ, ես հետ ուր առավոտ վեր գաց ասեցի մի երկուն ասան, ես այսօր եմ զոհաբերում, մինչև երեկո, ինչքան որ ինձ պետք էր, Աստված այդքան ուղարկեց, և որից ամենաշատ մասը, ոչ եկեղեցու անդամի միջոցով, գիտես հետաքրքիր է, որ Աստված գիտի քո կարիքները, և որ դու հասի մնաց բենիգինիկ պիչոսկեն ես արել, բենիգինիկ պիչոսկեն է, Ոսսին կավրը, շատ է դուսկորիկա, և ագետես, և ասենց իրներ, պարդ ոչը, ոչ մի կոպեկ ոչ պարդ կարեցի, ոչ մեկին չխնդրեցի, ոչ մեկին չակնակեցի, ոչ մեկին չասեցի, դեր ինչքան պետք էր ավելով որտնեց և ավելով ուղարկեց և այնց ասել նորացի ու պարդ Հիսուսին։ Ես ինչի համար, որտև հարուստ Աստված ունենք, և ամենամեծ դժվարության ժամանակ, և ամենամեծ դժվարության ժամանակ, և որ դու Աստծո ուժին զորությանն ես ապավինում, և դու ասում ես, ես այսօր եմ պետքա զոհաբերեմ, ինչքան որ զոհաբերել եմ, պետքա բարձրացնեմ, պետքա ցանեմ, և ես կդասեմ, ոչ մի կոպեկ իմ զոհաբերությունից չի պակասել, և զոհաբերածից չի պակասել, և նույնիսկ ես իզանից պարտքով չեմ հեսրել, որտև ամեն կարիքները հոգացող մեր Տերը մեզ է տա, թող պարանովի նրա Իմ անցնեմ բուն թեմային կտանցնեմ Եսայի մարգարե 63 գրով, ես անցնեմ, որ ոչ մի բանի կյանքում հետ մի հարմարվի, Հիսուսը կենթանի, և ինչ է, որ կարող ես անես, ինչ է, որ ուսում ես անես, արա, բայց առանց Հիսուսին ինա, որտեղ ասում առանց ինձ ժողովով, առանց ինձ հավաքով, իրես ինչ պետք է ցիր ու ցան Եսայի մարգարեության 60-րդ գլուխը ասում վեր կաց, լուսավորվիր, որովհետև լույսը եկել է, և Տիրոջ փառքը ծագել է քեզ վրա, որտեղ ահա խավարը ծածկել է երկիրը, և մառախող ազգերը, բայց քեզ վրա ծագում է Տերը, և նրա փառքը երևում է քեզ վրա, ես ինչի համար, որովհետև դու ամեն օր նրա լույսի կարիք ունես, նրանով լուսավորվելու կարիք ունես, և ման են գալիս ազգերը դեպի քո լույսը, և թագավորները դեպի քեզ վրա ծագած պայծառությունը, բարձրացրու աչքերդ, շրջանակի և տես, բոլորը ժողոված գալիս են դեպի քեզ, քո որդիքը հեռվանց են գալիս, և աղջիկները բազուկների մեջ են գրկված, ազգերն են գալիս, ժողովուրդներ, ես ինչին, որտեղ բոլորը այս լույսի կարիք ունեն, ես ֆիզիկական լույսը լուսավորում է և ամեն բան մեզ ցույց է տալի հայտնի, բայց դա չի այն լույսը, որ մեր կյանքը դրանով լուսավորվի։ Մենք նստած ենք ցերեկային լույսի տակ, մենք նստած ենք այս օրվա լույսի մեջ, բայց մեզ համար շատ բաներ հարցականը, շատ բաներ մեր ներքնաշխարհը տակն ու վրա է արել, մենք խառնված ենք։ Ես մի բան ասեմ, ես ինքն քարոզը չեմ տեսել, որ ստեղից են օմպա գոր քարոզներ են անում, գորում, ճկվում, փու, բայց որ խոսացնես, այնքան դժվարություններ ունեն, այնքան խնդիրներ ունեն, այնքան իրանց կյանքում չլուծված հարցեր ունեն, բայց ժողովրդին սենց աչուձախ, մի ճանապարհ են ցույց տալիս, մի առաջնորդում են դեպի կյանքի, չգիտեմ, փակուղիներից, դեպի վայրուղի, բայց ես կտուր ասեմ, իրականում ես վստահ եմ, որ առանց նրա լույսի մեր կյանքի դժվարություններից ու նորություններից մենք չենք կարող դուրս գալ։ Գիտես կարևոր է ինչի, որ դու ստեղ նստած և սենց շատ լուրջ մասնակցում ես, կարևոր է ստեղից, որ դուրս ես գալիս, ինչ ես մտածում, ինչ ես անելու, ինչ ես ծրագրավորել, ուր ես գնալու, ինչ ընթացքի մեջ ես լինելու, սա է կարևոր։ Որտեղ ստեղ սաղսը կարդ պարամանության ժամանակ այդ ուզությունը գա, այս սաղուկներ էր մարգարեների մեջ ընկել մարգարանում, ճիշտ է? Առաքյաններն է, երբ որ Հիսուսը երկրի վրա էր, Հիսուսի հետ բժշկություններ են անում, այնքան են տարվել, նույնիսկ մի հատ դև էին անում, որը դև առանց զոհապահության դուրս չէր գալիս։
պետք է ունենալ, որ այդ դևը դուրս գա։ Բայց առաքյալները Տիրոջ ներկայացնում են, բայց երբ Հիսուսը գնացին զուգ բռնելու։ Պետրոսը ուրացավ եւ ասեց. «Հիսուսի չեմ ճանաչում այդ օրը»։ Հոգևոր կյանքում ենքան ընկերներ եմ ունեցել, որ հիմա որ փողոցում տեսնում ենք մեկ-մեկ, նույնիսկ գիտես ոնց երբեք մենք իրար հետ ժամեր չենք անցկացրել, ոչ աղոթել ենք, ոչ խոսել ենք, անհասկանալի վիճակում եմ։ Բայց մարդիկ էլ կան, որ ես ընդհանրապես իրանց հետ կյանքիս մեջ երևի 4-5 անգամ շփվել, եւ այս մարդիկ արդեն մի քանի անգամ նամակ են գրում եւ ասում են ինչով կարող ենք աջակցենք, ինչով կարող ենք օգնենք ավետարանչական ծառայության համար։ Ես այդ մարդկանց հետ անկեղծ եմ ասում, երկար չեմ շփվել, երկար չեմ բայց մարդիկ կան, ոնց ասես, մի կյանք եք ապրել հոգևոր աշխարհում, բայց այդ մարդիկ ես ասում են սարած, սատանան եկալ է, բայց երբ դու ասում ես անորը քո համար շատ անհանգստացած է, որովհետև սատանան գիտի ես ընթացքը ուրա անելու քեզ, որովհետև սատանան շատ է տեսնում, ինքը զգում է, ինքը այդքան ապուշ տգետ չի, ինքը տեսնում է, թե դու ուր ես գնում ու ուրա անելու քեզ այս ընթացքը։ Դրա համար անորը տենց խառնված, բխի ուրիշ եկեղեցի ընկած չի, քո եկեղեցի, որովհետև գիտի ինչի մեջ ես գնում։ Կարող է քեզ մի քիչ օգնում են, կարող է քեզ մի քիչ բրդում են, բայց հոգևոր կյանքը տենց է։ Հոգևոր կյանքը տենց է։ Եվ ես գիտեք, այնքան եմ տեսնում, որ տենց շատ անգամ ասենք մարդիկ տենց իրանց ներսում տենց անհասկանալի որևիցե մի կերպով չեն կարողանում կողմնորոշվել ուր են գնում։ Ես ինչի համար, որտեղ Տիրոջ հետ հաղորդակցություն չունեմ։ Տիրոջ հետ հաղորդակցություն չունեմ։ Տիրոջ հետ կապ չկա։ Այդ կրակը չկա, այդ հոգին չկա, այդ կրակ առաջնորդող, այդ լույսի կարիքը կա, որտեղ այդ լույսն է լուսավորում ամեն, երբ քո անելիքը դու գիտես, օրվա անելիքը դու գիտես։ Ու ամեն օր չի որ պետք է վերկերան ինչ-որ բան պետք է անենք։ Չէ՞, սիրելի։ Հիսուսը 33 տարի երկիրը ապրեց, ընդհանրապես 12 աշակերտ ուներ։ 12 որոնք որ պատրաստ էին սրտով հնազանդվել, աշակերտ, առաքյալ չէ, աշակերտ, որոնք որ որոշել էին իրանց անձը թողել եւ Տիրոջ հետևից գնալ։ Այդ աշակերտ դառնալու քինին է։ Ես չեմ ասում դեռ ծառայություններ, աշակերտ, քո անձդ, քո անձիդ վերաբերվող ամեն բանը, առաջինը քո եսդ, որ դնում ես նրա ոտերի տակ։ Նա քեզ սունա լուսավորը, նա քեզ ցույց է տալի եւ դու քայլում ես այդ լույսի մեջ։ Բայց դա այս իրական կյանքին հակառակ է։ Հասկանում ես, իրական կյանքը այս իրական կյանքը, լրիվ ուրիշ բան ասում։ Այս հոգևոր կյանքը այս իրական կյանքին ամբողջովին հակառակ է, ամբողջովին։ Չկա մի բան, որտեղ ասում է, որ եթե դու սիրում ես աշխարհը, հա, եւ աշխարհի մեջ մի բան, դու արդեն Աստծո դեմ թշնամ ես, դու պատկերացրի չասում։ Հոսանք սիրել պատահական բաներ չի։ Տիրոջը կարող պաշտել, ճիշտեն կարող ճղեն, շորերս կարող ճղեն, իսա մենքեմ կարող ստեկան, քույրիկ ես կարող քաչանանաս դրու ինչ կա, եղբայրս կարող ես 7 մետր մազեր երկարատես, կոս կապես, փիգուցի կապես, ուզում ես, ական ջոր կախի։ Ինչ ուզում ես սա։ Բայց դա աշխարհ սիրություն։ Քո կյանքից քո վրա ծերումը դու իշխան ես աշխարհ սիրում, աշխարհ։ Մարդկա բանում ապրում, ես իմ ոչ, Հայաստանի մյուս ծերը, ավելի լավ գիտի կենտրոնում քանակ ռեստորանում կաֆե կա, քան թե ես։ Անկեղծ եմ ասում։ Որտեղ իրանց կյանքի նպատակն է։ Հասկացա՞ր։ Ես ասեք տարբերություն չեմ տեսնում, օրինակ, մեր տանը խորոված ուտեմ, օրինակ, չգիտեմ, սարի վրա դաշտում խորոված ուտեմ, թե ռեստորանի աղմուկի մեջ խորոված ուտեմ։ Ես ավելի իմ քույրերից եղբայրներիս հետ ուտեմ։ Հանդիստ է ուտեմ, բայց կարող չի որտեղ դնում։ Չէ, այն նվագողի, երկողի, միկրոֆոնի տակ ուտեմ։
չէ, սոված էինք, ուրեմն անձև էր գալիս ուժեղ, այս որտեղ որ անձև էր գալիս, այդտեղ ձեն չկար, էլի հանգիստ էր, որտեղ որ անձև չէր գալիս, հենց դինամիկը դրած ոստ եկը երկումա, գորգումա երկումա, ու մենք նստեցինք այդ դինամիկի տակ։ Դες մարդիկ անց որ հանգիստ է, դա շատ հաճելի է, ես մտածում եմ ամառ, ես ավելա մտածում եմ, փաթաթեմ դա ավտոբուսը, չգիտեմ։ Մարդու այդ հարմարի տակ նստած, մեկն է նստած, մեկին բան էր պատմում հայեր, ասում է, մի օր ասում է, один раз в этом месте пили, сперва кофе покушали, если у нас есть кофе покушали, экстресс и депрессия вылезет, сразу пикет, шанси, մեկին բացատրում է, ինչեր արել են, ինքը կոֆե բակուշելի, որոված պապիլի, հենց հետաքրքիր է մարդիկ սենց, իրոց թվում է վերջին ասենց, գրոհել են ու գրավել են աշխարհը, բայց ամբողջ ներքին աշխարհը աղբի մեջ է, խավարի մեջ է, տակունի վրա եղած, և այդ մի պահն է, որ իրանց ներսը մի փոքր արհեստական զղկլից ուրախություն է տալիս։ Այս ժամանակավոր ցավազրկող աղբերը պիտի տնես մի կողմ ու գաս Հիսուսին ու աղաղակես, ու ինքը քեզ կասի, որ ես եմ կյանքը։ Իմ հետ որ լուսնի վրա է լինես, երջանիկ լինես, ուրախ լինես, ես հենց ասում կփառանես։ Գիտես, ես ոչ մեկին չեմ քարոզում, ես խոսում եմ նրանց ովքեր որ լսում են։ Իհարկե, եթե մարդու ախաչները դերը փակում է, Վահագնի, Բոնկելնի, Բենինի, ես պապին յատ է, պիտի սութոքին խոսակում է։ Նույնս աշխարհի վայելքների մեջ ճռում է և մտածում եմ, որ պետք է հասնեմ, կյանքի վայելքներին, ամենաբարձր ճոխ, որովհետև Տերը տապվեց վզիս ու գցեց գետին, ասեց, կյանքը այնտեղ մնաց է, այնտեղ, և որ կչոքես, գլուխը կտաս հողին, ու կզղջաս, ու կխոնարհվես, այդ խոնարհության մեջ է, կյանքը, այդ խոնարհության մեջ է։ Սիրելիներ, չհավատաք, մենք նույնիսկ, գիտեք, ես ասենք, չի եղել, նես չի որ չեմ մտել, ասենք ինչ-որ տեղեր, որ ստիպված են եղել, մտեղ նստելու, ասենք ինչ-որ, ես մի բան եմ ուզում ասեմ, ես զգացել եմ ողջ դիվային աշխարհը ոնց է խառնվել իրար։ Ես մի անգամ ստեղ Հայաստան չեմ մտա, մի տեղ կաֆե, առավոտ շուտ, որ մարդ չկա, որտեղ ցերեկը դեռ դժոխք է, գիշերը դժոխք է։ Ով նստեց, բոլորի սուրճը բերեցին դրած տվեցին խմեց բան։ Ես մի ժամ տեղ նստել, ես չեմ ասել, ուղղակի ինձ համար շատ հետաքրքիր։ Ոչ մեկն ինձ չմոտիկացավ, ոչ մի օֆիցիանտ ինձ չմոտիկացավ։ Ես նստեցի տեղ, բայելեցի բնությունը, պարտեզի կոֆեն կամ գրամ տեղ են ապարատից էլ առեմ խաղում, ես ասկունքի չունեմ։ Ես նստեցի տեղ, հոգնացեի, առավոտ աղոթել էի, Տիրոջը սեր է, տստեցի այդ դիվանների վրա, ավել դիվաններ էր։ Ից համար մի կողմից եմ ուրախացա, ասեցի պար Տիրոջ համար, 1000-2000 տեղ կոֆե խմեի, նստեցի համար դիվանը վայելեցի Տիրոջս, ներքացա դինացի։ Ես մարդը կոֆե խմեց, մարուժնին տիրավ, կոկտելը խմեց, էսի խմեց, այնի խմեց, բան չփոխվեց կյանքում, բայց կյանքիս մեջ մեծ բան կար, Հիսուսը, հալելույա։ Եվ գիտեք, փառք եմ տալիս, որ այս լույսը ինձ հայտնվել է։ Եվ գիտես ամենադժվար բանը այս լույսի մասին խոսելն է, որտեղ մի մարդ եղավ Աստվածանից ուղարկված անունը Հովհաննես, սրա գլուխը կտրեցին։ Գիտես, երբ որ դու խոսում ես այս լույսի մասին, դժոխք ուզում է քեզ գլխատի։ Սատանան այսօր ուզում է գլխատի քո հոգևոր կյանքը։ Գիտես, ուզում է թողնես առանց գլուխ, որովհետև Հիսուսն է այդ գլուխը, այդ լույսը։ Գիտես, Հովհաննես այդ լույսի մասին վկայեց և Հովհաննեսի գլուխը կտրեցին, բայց այդ բան չփոխեց, որտեղ նա արդեն խոսել էր լույսի մասին։ Սա վկայության համար եկավ, որ այն լույսի համար վկայի, որ ամենքը նրանով հավատան, նա չէ լույսը, այլ լույսի համար վկայի, բայց ես Հիսուս ինչ ասացեց, սենց դուք եք այս երկրի աղը և լույսը։
Գիտես, սիրելիս, Աստված երբեք մեզ չի կանչել նսեմացնելու, ցածրացնելու։ Բոլորս մենք Քրիստոսի մեջ կարևոր դեր ունենք, թե քույր, թե եղբայր։ Թե քույր, թե եղբայր։ Ես ասեմ, քույրերը եկեղեցու 80% են, ով ամենահամարձակն են։ Քույրերը այնքան համարձակ են իրաց հոգևոր կյանքում, որովհետև ոչ մեկ չգնաց գերեզման Հիսուսին տեղան։ Ըստ Պետրոսը բանը վախից փախած։ Մի օր նրա վիրում մի բան գրեմ ու գնաց մենակ ես մնացի գիտարը ձեռով ծնջան։ Որովհետև նրա երեխաներին դնել հանգարցնել կաղավիգեի մեջ իրոն դինա։ Ու գլուխ կտրելուց իրա գլուխ ասկիցա, բայց Հիսուսը կողքից երբեք չի գինա։ Եվ այն մարդկանց մեջ, որ Հիսուս կան, կողքին են, ասկիցա, որովհետև երբ որ Հովհաննեսը խոսում էր լույսի մասին, Հովհաննեսը խոսում, ինքը գիտեր ում մասին է խոսում, գիտեր, որ իրա դատավճիռն եկել է, որտեղ Հովհաննեսը մենակ կարող խոսել, որ բոլորն ընդունեն, որտեղ ինքը վերջի ղևի, ցեղի մարգարեն էր, որտեղ ինքը վերջի ղևի, ցեղի քահանայի տղեն էր։ Ում տղեն է, գիտես։ Զաքեոսի, ճիշտ է։ Զաքարիայի, վերջ, ինքը փոխանցեց քահանայությունը ղևի ցեղից, այլևս ոչ մի ազգից, ոչ մի ցեղից, ոչ մի լեզվից, ապա Աստվածանից ծնված։ Ամեն, հալելույա։ Եվ Հովհաննեսին նրա համար գլուխ կտրեցին Հովհաննեսին, գլուխը կտրեցին, որտեղ ինքը խոսեց ու ասեց սա է Աստծո քարը, սա է լույսը, որով պիտի լուսավորվեք։ Եվ դա հոգևոր լույսն էր, սիրելի քույրեր եղբայրներ, գիտեք ինչ եմ զգացել վերջի ժամանակներում, ես ամեն ժամանակ մեղքը մի յուրովի ես հասկանում, մեղքը քեզ տանում է սարսափելի խավարի մեջ, գիտես ինչ խավար, սեր դա ֆիզիկական, դա մարմնավոր խավարը չի, դա հոգևոր խավարն է, հոգու խավար, այս հոգու խավարանը որ գնում ես, այդտեղից դուրս գալը շատ դժվար է, դու Քրիստոսի լույսի կարիք ունես։ Քեզ համոզում կա կարի, որ դու ճիշտ ես ապրում, բայց երբ որ լույսն ա գալիս, որ Հիսուսն ա գալիս։ Ես բարձրանում եմ, մինչև Հիսուսը տեղը չանցավ, ինքը մտածում էր ամենալավ տեղն ա նստած փող հավաքողների մեջ, սենց տեղ։ Բայց երբ որ Հիսուսին տեսա խոսեց, ես որտեղ եմ նստած, որտեղ եմ նստած, ես պիտի դուրս գամ ստեղից։ Ես մեր Հակոբը, որ Տիրոջ լույսը եկավ իր կյանքում, հասկացավ, ես ինչ եմ անում Լաբանի տանը։ Ինչ եմ անում Լաբանի տանը։ Երկարացավ իմ գերությունը, ասեց Իսրայելի դոսումը։ Երբ որ աղաղակեց, Եվ Տերը Մովսեսին ուղարկեց։ Իսկ Մովսեսն ասեց, որ իմ եղբայրների մեջից Տերը ձեզ համար մեկին է բարձրացնելու, որ ձեզ դուրս է բերելու։ Ամեն, որ մենք եկել ենք։ Հիսուս Քրիստոսը։ Մենք երկար կարող ապրենք խավարի մեջ, մենք երկար կարող ապրենք խավարի մեջ։ Սրանից պարտքանենք, նրա պարտքը տանք, սրայելին կերանանք, նրա հետ թշնամանանք, ստեղից դուրս գանք։ Մի ծուղակից միշտ ծուղակը, միշտ ծուղակից միշտ ծուղակը, բայց այուն տեսներ ամենավար մեջ պետք է մենք սկսենք նրա լույսով լուսավորել։ Այն է ճշմարիտ լույս, որ ամեն մարդ լուսավորում է, որ գալիս է աշխարհում էր, եւ աշխարհը նրանով եղավ, եւ աշխարհը նրան չճանաչեց, աշխարհը նրանով եղավ, ծննդոց առաջին գլուխ։ Ծննդոց առաջին գլուխ։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Եվ երկիրն անձև դատարկ է։ Գիտես, սենց մեր կյանքը սենց անձև ու դատարկ է։ Մենք ատատուսում ենք այդ կյանքին մի նոր ձև տանք։ Մի նոր բանով լցնենք այդ կյանքը, մի նոր բանով։ Օրինակ այսօր հարևանների հետ սուրճ խմենք։ Վաղը այսօր անկախության։ Հապտուր, նաշայուրը, դուս դա այդ օրը լցնեք, բայց միշտ օրից դատարկ եք լինելու։ Ինչով ուզում եք այդ դատարկությունը լցրեք, եւ տեսավ երկիրն անձև ու դատարկ է։ Եվ խավար կար,
Գիտես, որ խավարը գալիս է, անդունդը չես տեսնում։ Բայց որ լույսը գալիս է, դու հասկանում ես, այս ինչ անդունդի վրա էր կայնած։ Լավա, չէ ներքև։ Եվ ասում խավար կար անդունդի վրա։ Եվ Աստված հոգով շրջում էր ջրի վրա։ Եվ Աստված ասեց լույս լինի և լույս եղավ։ Եվ ամեն այդ դատարկությունը լցվեց այդ լույսի առողջագործ սուրավոր ստեղծագործությամբ։ Լցվեց երկիրը, մոլորակը, Աստծո ստեղծագործությամբ։ Բայց էլի դատարկ էր, ես չար, որտեղ ես ու դու չկային։ Եվ Աստված ստեղծեց մարդուն։ Բայց մարդը լսեց սատանայի սուտը։ Եվ ինչ արեց, դես, գնաց խավարի մեջ։ Եվ նորից դարձավ կյանքը անձև ու դատարկ։ Առաջի Ադամը հետ ապրել։ Դամասը մարդկանց կյանք անձև ու դատարկ, անձև։ Դες ես ընկերներ ունեն, որոնց հետ ես աշխարհում շփվել եմ։ Եվ մենք իրար ճանաչել ենք երիտասարդ ժամանակ։ Հիմա որ տեսնում ենք իրար, գիտեք ինչ է ասում։ Մեծացանք։ Իրանք եք ասում, ես եմ փառք Հիսուսի։ Ինչ սա փոխվել, մեծացել եմ ավելի եմ օգտվել։ Ինչքան մեծանամ, այդքան ավելի եմ օգտվել։ Ես չեմ վախենում, որ մի օր պիտի մեռնեմ, կյանքս գնաց, ինչու եմ, 60 տարեկան դառանք մի հատ մարդի պակը շկայել չվեցանք։ 70 տարի պակ մենաս, 84 հատ, մնում եմ մեքենան առնես, աչքի խտես կնքշես։ Հետի կյանքի նպատակը, դատարկությունը։ Ես քեզ մի բան ասեմ, մեծոցանք։ Ես վեստը չեմ զգում Հիսուսի մեջ փառավորում ասում։ Ինչ լավ ես լույսի մեջ, ես էլ չեմ ասում, ասում ես կողանից շատ ես մեծացել։ Ես վերջերս մեկին տեսա, վաղ կյանքի մեջ, վաղ կյանքի մեջ, ես ուզում ես անցնես գնաս, բայց հետևից էլ գոռում եմ, կանգնում ես, իմ տարիքի, բայց մոտարապես 70 տարեկանի տեսք։ Եվ գիտես, խնդիրը նա է, որ մարդու մեջ խավար կա, այդ խավարը սարսափելի է արտաքինից երևում։ Մի վախեցիր, լույսը քեզ է կա, բայց հիմա ուզում եմ խավարի մասը կարդամ։ Են որ Տերը մեզանից վերցրեց ու վերջացնենք։ Մատթեոս ավետարան 6 լավը 19:6 Ձեզ համար կանձեր մի դիսեք երկիս վրա, որ ցեց և ժանը ապականում են, որ գողերը պատը ծակում են գողանում են, բայց ձեզ համար կանձեր դիսեք երկոքում, որ ցեց և որ ժանը չեն ապականում, և որ գողերը պատը չեն ծակում և չեն գողանում, որտեղ ինչտեղ որ ձեր գանձն է, այնտեղ լինի է ձեր սիրտը, մարմնի ճրագը աչքն է, արդեն որ քո աչքը պարզ լինի, քո բոլոր մարմինը լուսավոր կլինի, աչքդ, երբ որ տեսողությունը վերադառնում Աստծուց, որտեղ Հիսուս ասեց, ես եկա, որպեսզի կույրերը տեսնեն և տեսնողները կուրանան, այդ լույսը քեզ տեսողություն է տալիս, դու սկսում ես տեսնել այն, որ ոչ մեկ չեն տեսնում, դու սկսում ես այդ լույսով քայլել, գիտես ուր ես գնում, բայց տես ինչ ասում, բայց եթե քո աչքդ արդեն որ քո աչքը պարզ լինի, քո բոլոր մարմինը լուսավոր կլինի, բայց թե որ քո աչքը չար լինի, քո բոլոր մարմինը խավար կլինի, ուրեմն եթե այն լույսը, որ քեզանում է խավար է, ապա խավարը որքան ավելի, եւ եթե քո աչքը տեր չի բացել, եւ եթե դու Տիրոջ լույսով չես տեսնում կյանքը, հասկանում ես, որ Տիրոջ լույսով, ես գիտեք ինչ եմ ասում, ուրիշ քարոզիչներ, ես ոնց են քարոզում, նրանց են քարոզում, ոնց ես կյանքը լիարժեք իրար կապրում տեսնում են, որ տեսնող մարդիկ կերանեն, այն ամեն ինչ իրանք են տեսնում, գոնե դրա 10 տոկոսը տեսնեն, հասկանում ես, բայց այդ որ սատանան բերում է խավարը, կուրությունը,
որ մարդը սկսում է ուրանալ, մարդը սկսում է չտեսնել, բայց ինքը ֆիզիկական աչք ունի։ Դու պատկերացնում ես խավարը ինչքան կահավնա։ Երբ որ մենք այս տեսնող աչքերով, մենք արդեն խավարի մեջ ենք։ Խավարը ինչ է, դու պատկերացնում ես դժոխքը, ինչ սարսափելի է։ Բայց Երանի քեզ, որ լուսավորված ես եւ ասում որ լույսը եկել է, ու դու լուսավորված ես։ Թարք Աստծուն դրա համար։ Հալելույա։